Յակուտիայի մարտակարգ դրության ռեժիմը սահմանվել անտարային հրդեհների պատճառով, այս մասին հայտնել է տարածաշրջանի ղեկավար Այսեն Նիկոլաևը։ Յակուտիայի ղեկավարը նշել է, որ անտարային հրդեհների դեմ պայքարի հարցով նիստին հանձնարարել է իրավիճակի մշտական մոնիթորինգ անցկացնել, ուժեղացնել հրդեհաշրջմանը տեղի բնակչության ներգրավվածությունը։ Կոսովոյում ՆԱՏՕ-ի զորակազմը հայտարարել է հուլիսի սկզբին երկրամասի հարավարևմտյան մասում զորավարժություններ անցկացնելու մասին, հաղորդում է Կոսովա պրեսը։ Հուլիսի 4-ից 6-ը տեղի կունենան մեծ պատ զորավարժությունները, ՔԵՖՕԱՌ-ում հայտարարել են, որ զորավարժությունները պետք է նվազագույն ազդեցություն ունենան 8 քաղաքապետարանների քաղաքացիական բնակչության և առևտրային գործունեության վրա։ Մայիսին Կոսովոյի ինքնահռչակ հանրապետության նախագահ Վյոսա Օսմանին հանդիսավորությամբ բացել է Պրիշտինայում ՆԱՏՕ-ի Defender Europe 2023 խոշորագույն զորավարժությունների փուլը և կոչ արել ամրապնդել Դաշնքի դաշնակիցների համագործակցությունը։ Ֆրանսիայի միջավայրապահ մարմինների պահապանները զանգվածային անկարգությունների վերջի 3 օրվա ընթացքում 3200 մարդու են ձերբակալել, հաղորդում է BFM TV հեռուստալիքը, վկայակոչելով Ֆրանսիայի ներքին գործերի նախարարությանը։ Ինչպես հայտարարել է ներքին գործերի նախարարության ղեկավար Ժերար Դարմանենը, սան նախադեպ դեպքեն անշել է, որ ոստիկանությունն աշխատել է ծանր պայմաններում, որ պետք է կոշտ լինել խուլիգանների նկատմամբ։ Ֆրանսիայում բողոքի ակցիաներ են անցկացվել հունիսի 27-ին Փարիզում ոստիկանի կողմից 17-ամյա չափահաս իսպանությունից հետո ակցիաները սկսվել են Նանտերում, որին միացել են Լիլի և Թուլուզի բնակիչները, ապա բողոքի ակցիաները վերածվել են մասշտաբային ակցիաների և ոստիկանության հետ բախումների։ Հուլիսի 11-ից 12-ը Վիլնյուսում կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում Իսպանիան նասամբ շարժական հակաօդային պաշտպանության համակարգեր կտեղակայի Լիտվայում։ Վիեննասին հայտնել են Լիտվայում Իսպանիայի դեսպանությունից դիվանագիտական առաքելության լրագրողներին ուղված պատասխանում նշված է, որ իրենք կարող են հաստատել, որ Իսպանիան նպաստում է Վիլնյուսում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի անվտանգությանը, նասամբ հակաօդային պաշտպանության կայանների օգնությամբ։ Իսպանական զորամասը գագաթնաժողովի ժամանակ ժամանակավորապես կտեղափոխվի Լիտվա Լատվիայից, որտեղ գտնվում են այնտեղ տեղակայված դաշնակիցների միջազգային գումարտակի կազմում։ Իրանի դատարանը վերջնական որոշում է կայացրել 2020 թվականին Ուկրաինայի միջազգային ավիաուղիների կողմից Boeing 737-ից 805-ի խոցման գործով, այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին։ Նա նշել է, որ հաշվի առնելով, որ այդ դժբախտ պատահարը տեղի ունեցել Իրանի տարածքում, դատարանն ամբողջությամբ ուսումնասիրել է գործը և վերջնական որոշում կայացրել 10 պաշտոնատար անձանց նկատմամբ, որոնք մեղավոր են այդ վթարի համար։ Նրանք դատապարտվել են 1.5-ից մինչև 3 տարվա ազատազրկման դատարանի որոշման համար, այն նրանք պետք է զոհերի հարազատներին փոխհատուցում վճարեն յուրաքանչյուր զոհվածի համար 150 000 դոլարի չափով։ Արփինե Նավասարդյան, Բաց TV։